Մանդատներ են ունեցել, ուժեր կան, որոնք տասնյակ տարիներով պաշտոնների են եղել առանցքային։ Պետք է այդ մարդիկ կարոզարշավի ժամանակ պատասխան տան, թե այն ինչ որ ասում են հիմա, ինչու հնարավոր չէր անել այն ժամանակ։ Մեր պարագայում, մենք սկսում ենք պատմել դրանից, մեր պարագայում որևէ փաստ, որևէ մեղադրանք չի կարող ունենալ վերդաշինքին, ասում, որ այդ դուք այս ինչ բան եք ժամանակին կարել, կանեիք և չեք կարողացել այն։ Հայաստանի հանրապետության քաղաքացիները այսօրվա դրությամբ բոլոր ուժերին են որոնք մասնակցում ընտրություններում փորձել և միակ նոր մոտեցումներով հանդես եկող քաղաքական ուժը այս պահին դա Երկդաշինք։ Ես դրա համար եմ ասում, որ Երկդաշինքի շանսերը, հնարավորությունները շատ բարձր են, լավագույն արդյունքներ արձանագրում են։ Մենք ձեզ ունենք այո տարածքային կառույցներ։ Ուտեք երեք ուժերի տարածքային կառույցները հիմա սինխրոնացված աշխատում են և դրա սիներգիայի էֆեկտը դուք եք տեսնում։ Մի ուժի մասին չի խոսքը դա երեք որոշ 18 զոնաներ։ Հիմա քանի որ զոնաներով պաշտպաս 13 զոնաներով եւ կառույցներ եւ տեխնացուներ այնքան որքան որ պետք է ընտրական օրենքով սահմանված կանանց կոտաներով բոլոր առումներով մենք որևէ խնդիր չունենք, անգամ տեղեր ունենք, որ մարդիկ ուզում են առաջադրվեն, բայց արդեն հնարավորություն չունեն։ Պարոն Մանկյան, հետընտրական որ ուժերի հետ եք բացառում հետընտրական դաշինքը կոալիցիան, որպես իշխանությունը վերցնեք։ Գիտեք, դաշինքում նման քննարկում չի եղել և հետընտրական պրոցեսները, որ կլինեն, այն ժամանակ բնականաբար case by case կքննարկվի։ Հա, այնուամենայնիվ ձեր տեսակետը, հա։ Իմ տեսակետը այն է, որ որևէ բան պետք չէ բացառել։ Չկա այստեղ քաղաքականության մեջ, գիտեք, կարող այնպիսի իրավիճակ լինի, որ Հայաստանը այնպիսի մարտահրավերների առաջ է կանգնած այսօր, որ ինչ որ բաներ բացառել, այնքան էլ քաղաքական իմաստով խելացի չի դառնա։ Չէ, բայց ձեր գործընկեր կուսակցությունը քաղաքացիական պայմանագիր է։ Օրինակ դաշինք կազմելիս կարևոր նախապայմաններ համարում մարտի 1-ի հանգամանքը, իսկ հետընտրականի դեպքում այդ դեպքում Ծառուկյանի կամ Սեյրան Օհանյանի հետ համագործակցել։ Ես էլ եմ քանի որ կոնկրետ ուժ եք ասում, ես էլ եմ կարևոր համարում մարտի 1-ի հետ կապված չի եղել որևէ նախագիծ խորհրդանում, որ ես կողմ չքվեմ, որպեսզի ստեղծվի ժամանակավոր հանձնաժողով ուսումնասիրվի այդ հարցը, եւ գիտեք զարմանալի որն է այսօր, որ մարտի 1-ը բացահայտելու փոխարանում են արդեն այնպիսի մարտիկ, որոնք անմիջական դերակատարում են ունեցել այդ ժամանակ։ Նկատում եք Սեյրան Օհանյանը։ Հիմա այո, Սեյրան Օհանյանը եղել է գլխավոր շտաբի պետ եւ մարտի ասում է մարտի 1-ը կան բացահայտել։ Հիմա Միքշերանցնի կարող ասի ազատություն խապանտալ։ Հիմա Միքշերանցնի չի տվել, բայց հիմա գիտեք, եթե կարելի է նման կերպով վերաբերվել քաղաքականությանը, ուրեմն ամեն ինչ կարելի է։ Հիմա իրենց այդ իշխանություն կվերցնեք, կազմեք այդ եմ հարցնում կանոնը։ Ես չեմ կարծում, որ դրա հնարավորություն դինելու է իրենց մասով։ Իսկ դա Ծառուկյանի դեպքում նույնը, ժամանակը կա կտեսնում։ Էլի հնարավոր չեք համարում, հա։ Այդ երկու ուժերի հետ կապված ես չեմ լսել որևէ ընդդիմադիր երևույթ։ Երևույթները միապես լսեք, այդ մարդիկ ինչ են ասում, ինչ են ուզում, կարող իմանալ։ Ինչ գիտեմ, ընդդիմադիր երևույթ ես չեմ լսել։ Հիմա թող ծրագիր ներկայացնենք, իմանալ։ Այսինքն որն է իրանց մոտեցումները, կամ մյուս ուժերի հետ կապված, կամ չունի։ Եվ ցանկացած ուժ պետք է ասի ինքը ինչով է տարբերվում գործող իշխանությունից։ Այսինքն ինքը ինչ է ուզում, որ տարբերվում է իշխանության մոտեցումներից։ Եթե մոտեցումները նույն նավակյացում են, մենք կամ կանենք, իմ համար տարբերություն չկա։ Այսօր այն իշխանությունը անում է, չորանում։ Եթե տարբերություն կա արտաքին քաղաքական, ներքին մոտեցումներ, կոռուպցիայի դեմ պայքար, Հայաստանի մոդելի ձևակերպման հետ կապված, ինչպեսի պետություն եք ուզում ունենալ, այդ ժամանակ ես կտեսնեմ այլ ընտրանք։ Ես հիմա այդ այլ ընտրանքը չեմ տեսնում։ Բոլորին էլ հարգում եմ մեր գործընկերների ընդդիմության, ոչ իշխանության կամ շատ ջերմ նորմալ հարաբերություններ ունեն, բայց պետք է մենք մի բան ֆիքսենք, պետք է ցույց տանք տարբերությունները, տարբերություններ կլինեն, այդ տարբերությունները կհամընկնեն մեր տարբերությունների հետ, այո, կարող ենք համագործակցել, չեն համընկնում, չեն կարող համագործակցել։ Այստեղ երկու կարծիք չի։ Զարուհի Փոստանջանը կընդգրկվի երկու։ Գիտեք, Զարուհի Փոստանջանը իմ ընկերն է, մեր դուս
հարգարժան գործ ենք երել, մենք բազմիցս նշել ենք, որ մենք առաջարկություն ներկայացրել, մենք շատ հարգում ենք նրա որոշումը, և նա այդ առաջարկությանը չի պատասխանել, և պարզ է, որ ժառանգություն ու ծանր իրավիճակ է, և մենք դա հասկացողությամբ Պան Մարուկյան, ձեր հայտը այսինքն միայնակ մեծամասնություն ձևավորելն է հիմա այս, տենց եք գնում ընտրությունները։ Ուրեմն մեր հայտը առաջին հերթին իշխանապետություն անելն է։ Դա ծրագիրն է մաքսիմալ։ Նվազագույն ծրագիրը, եթե դա չստացվի։ Ուրեմն մենք լինելու ենք հակակշիռ 6-րդ գումարման ազգային ժողովի, եւ այլևս երբեւե չի լինելու այնպիսի քվեարկություն, որ 7 հոգի դեմ լինի կարևորագույն արտաքին քաղաքական, դեպուս ներքին քաղաքական որոշումներ կայացնելու ժամանակ։ Այդ ժամանակը, որ Երևանը խորհրդանում դիսբալանս կա։ Նվազագույնը մենք պետք է հակակշիռ առավելագույն իշխանություն։ Սա է մեր ծրագիրը։ Thank you.